Առաջնորդվելու ենք մարտի 31-ին առավոտյան իմ արված հրապարակման մեջ տեղ գտած հայտարարություններով, այսինքն մեր քվեներով ապահովելու ենք ընդդիմադիր քաղաքապետի թեկնածուի ընտրությունը, որովհետև վստահորեն պնդում ենք, որ դա է պահանջում այսօր պետության առավելագույն շահը։ Մնացած հարցերի հետ կապված, ավագանու աշխատանքի հետ կապված, մենք ունենք մեր ծրագրերը, մեր առաջարկությունները, կներկայացնենք ապագա քաղաքապետին, քննարկումների արդյունքում եթե կգտնենք, որ կարող ենք միասին իրականացնել, կիրականացնենք, եթե ոչ հոգ չէ, մենք կշարունակենք մեր աշխատանքը ավագանիում, արդեն մեր աչքի առաջ ունենալով քաղաքի առավելագույն շահը եւ ներկայացված նախաձեռնություններին քննարկելուց հետո հանդես կգանք կամ կողմ, կամ դեմ որոշումներով։ Շնորհավորում եմ բոլորիս ավագանու առաջին նիստի կապակցությամբ եւ ավագանուն մաղթում եմ արդյունավետ աշխատանք։